Ավետեր հավիտյան ողորմությունները, ազգամիջև ազգեցուս մարդությունները, հարքոր և որքով և ուգույն սրպով, աժմ եմիտ և ավիտյան ասավիտենից ամեն։ Հիմա ունանյան հագով, հա? Միաջի որդի։ Միաջի որդի և պարն ասված և ալմայություն, որ ազնարեն բանալի սրպովը ասված ասնեն և իմի իսկուսեն, ապոխոխելիտ մար դերյան, հաչեցար Քրիստոս ասպասնեն, մավանպս վախոխեցեն, մի դի սրպո երդութենեն, պարավորակից ընդորեմ ըն սրպո պույն, կեցոս մեզ։ Երեք փոքրել։ Սուրս ասվադածին ես ամենայց ուրպս բարախոս առասուկ առայր երկից, սիկա մեջալ ողոր մեծի եվ գտաչյալ կեցուց ես առածսյուն, ամենակալ տեր ասված մեր կեցու է ողոր միամ, ծուրպ խաչի վսա աչսուկ կստել, սիսովա խրկես է մեզի մեղաջև կեցտես տոլի ողորության յուրով, ամենակալ տեր ասված մեր կեցու է ողոր միամ, Ձիրսովա պրկեց ես մեծի մեղած եվ կեց ես տորվորության իրով, ամենակար տեր աստված մեր կեց է որ միամ։ Նաբրիկ, շարունակին, իչ միածի ինի հոր է։ Մերոսետի, ուղմուն է այոսեցի։ Good job.
պետի գիսակյան, պետխեմի արի Սուրբ Մանկիկը, լերների լանջում, քարերի խորքում, շողում է կրակ երկնային սիրով, կայցերով առած մինորով կյանքի, շողում է կրակ անտեղավիճան, լույսը չի անկչում, լույսը չի ախում. Ներս մտիր այրը հովիվ ու գարներ, գարների մսուր, անշուղ, խանձարուր, ահա Մանկիկը անբեղ ու անշուղ, շպտում է պայծառ, սեր է մեր շնչում, ահա լալիս է այդ նրա սիրտն է, որ կյանքի շեմքի ծաղի կորերից, մարդկանց վշտերի համար ճմրվում, մարդկանց մեղքերի ներումն աղերսում. Անկեղծ զղջումով, մաքուր աղցունքով, խոնարհվի, ընկեր, ապուրիր նրան, եւ դու զորացած կրիր քո խաչը, էլ շղթա չկա, էլ արյուն չկա. Հոսեփնել լավ աշխատել է եւ ցես սովորեցրել է։ Սիրում եք այս երկերը։ Այո։ Շատ բարի։ Իսկ ինչ որ երկում եք, մի քիչ կոնե հասկանում եք խոսքերի իմաստը։ Այո։ Մի քիչ կոնե բաժին։ Ահա, ժամանակ քիչ է, բայց աշխատել եմ։ Այն ինչ որ հասկանալի է, պետք է փաթաթել, որ վեցի երկի իմաստը իմանան։ Արդյունահագին բանալ եք կազմել և ես շատ ուրախ եմ, որ Տեր Հովսեփը ձեզ բերեց այստեղ այսօր և ես ձեզ մոտիկից տեսա ձեր դեմքերը, ձեր աչքերը, ձեր հայկական աչքերը և լսեցի մանավանդ ձեր երգը և ձեր արդասանությունները։ Բոլորն էլ շատ լավ էին, շատ հաջող։ Շնորհավորում եմ ձեզ, որ այդպես կարճ ժամանակի ընթացքում այս կան երգեր անկիր գրեթե սովորել եք։ Ես մտածում եմ հիմա, որ դուք տագավին պիտի մեծանաք և ապագային, երբ արդեն հարմար հասուն դարի կունենաք, գուցե պիտի կամենաք հոգևորական դառնալ, եկեղեցուն ծառայել և գալ այստեղ մեր մայրատորի հոգևոր ջեմարանում բարձրագույն բրոնական ուսում ստանալու, որպեսզի դուք էլ սերերթի ապագային ծառայեք մեր եկեղեցին իբրև քահանաներ կամ վարդապետներ։ Այնպես ինչպես ինքը Տեր Հովսեփը փոքր եղածատենը ձեր տարիքին եկեղեցի կհաճախեր և երկեսողության կհետևեր, կսովորեր, ապա երբ մի քիչ մեծացավ, եկավ հոգևոր ջեմարան, ավարտեց, արդեն հիմա հոգևորական աստիճան ունի, իբրև քահանա, և մեր Աստվածածին եկեղեցու ավակերեցն է։ Ահավասիկ ձեզի համար Տեր Հովսեփը լավ օրինակ կծառայի։ Մաղթում եմ ձեզ, որ Աստված ձեզ միշտ բայի բախպանի կաճառող, մարմնով և հոգվով, Աստված ձեր մտքերը միշտ բայծառ բայի, որպեսզի դուք լավ սովորեք դպրոցներում, որ դուք հաճախում եք,
այն էլ կարևոր է, դպրոցի ուսումն էլ կարևոր է, որպեսի զարգացած երեխաներ բադանիներ դառնանք, և միաժամանակ եկեղեցի էլ հաճախեք, և սովորեք նաև այն ինչ եկեղեցին ձեզ սովորեցնում է. Մեր աղոթքները, այն ինչ որ դուք երկեցիք կամ արդասանեցիք, շատ գեղեցիկ փոխանթակություն ունեն։ Դուք գուցե փոքր եք տակավին, կոնե փոքրերը, գուցե այդ աղոթքների իմաստը լավ չեք հասկանում առայժմ, բայց հետ ձեզ է պիտի հասկանաք և պիտի տեսնեք, որ մի ամբողջ աշխարհ է մտքերի, զգացմունքների, պատկերավորումների, որոնցով Աստուծո խոսքը գալիս է ձեզ. Մենք հավատում ենք Աստուծո գոյության, և հավատում ենք, որ Աստված իր շնորները կպաշխի բոլոր նրանց, ովքեր հավատով մոտենում են Սուրբ սեղաններին եկեղեցու։ Դուք արդեն բավական սովորել եք, տեսնում եմ, մաղթում եմ, որ Աստված ձեզ ուժ կարողություն դա հետս հետ է, ավելի և ավելի, որպեսի դուք դառնաք ապագային կատարյալ երիտասարդ տղաներ, մտքով, հոգով, լավ հայեր, իբրև հարազատ ծավակները մեր ժողովրդին և մեր մայր հայրենիքին։ Ես իմ օրհնությունը ուզում եմ ձեզ պաշխել այսօր, բոլորիդ, ձեզ և ձեր միջոցով նաև ձեր ծնողներին և ձեր բոլոր հարազատներին։ Եվ ծանգանում եմ նաև, որ